Միրիջանյան, բանաստեղծ, պատմագիր, թարգմանիչ, հրապարակախոս։ Հիմնադրել և ղեկավարել է հայոց կրքասիրած ընկերությունը, որը հետո վերակազմավորվել է հայ դպրություն մշակութային կազմակերպության։ Համադրաբար հայոց ցեղասպանությունից վերապրածների միության հիմնադիր նախագահն է եղել։ Հեղինակել և թարգմանել է 3 տասնյակից ավել գրքեր։ Նախագահել է Հայաստան-Ուկրաինա ընկերությունը։ Հունվարի 22-ը ծննդյան օրն է։ Նոյեմբերի 16-ին հրաժեշտ տվեց երկրային կյանքին։ Այս տեսաֆիլմը անշուշտ չի կարող ամբողջացնել դիմանկարը մի անհատի, ում թողած գրական ու մշակութային ժառանգությունը չափազանց մեծ է, սա պարզապես ակնթարթների մի փունջ է նրա ծննդյան օրվա առիթով։ Հայի այս տեսակը, որ Լևոն Միրիջանյան է կոչվում, դեռ կարոտ է հաղորդակցվելու շատ ու շատ առիթների։ Առավոտ կանուխ բարև եմ տալիս Արարատ սարի, և սարից անուշ մի ձայն է գալիս, Աստծու բարին, լցվում է օրս բարեմաղթությամբ, օրս լցվում է բարության հույզով, հոգսը դառնում է թեթև, ինչպես ամպ, և արեգակը ծագում է հույսով։ Օրհնյալ լինես դու, հայրենի իմ լեռ, ինչքան էլ ուղիս լինի քարքարոտ, մի փափագ ունեմ սուրբ ու կարևոր, որ անուշ տեսքիդ չմնամ կարոտ։ Առավոտ ձեքըձեքին կարտնանայիր, Արարատին բացվող պատուհանից քո բարի լույսը կասեիր ալեհեր լռանն ու աշխարհին, ապա կնստեիր համակարգչի մոտ, մինչև տեղը տեղին բացվեր օրը, և ես այդ օրվա առաջին սուրճը բերեի քեզ, լուռ ու հանդարտ սուրճը դնում էի սեղանին ու սպասում, թե երբ պիտի մտքիդ ավարտ տողը գրես ու հայացքդ համակարգչից դարձնես։ Հիմա էլ նույն սովորությամբ էլի 2 բաժակ սուրճ եմ պատրաստում ու սպասում։ Իմ անունը մի անգամ էլ արտասանիր այնպես, ինչպես միայն դու ես կարողանում։ Հավատարիմ մնալով քեզ, ինքնամոռաց քո կարոտով, քո քնքշությամբ անկրկնելի, անմեկնելի քո խորհրդով, ես լսել եմ ուզում անվերջ իմ անունը, քո կանչը ինձ։ Լևոն Միրիջանյանի գրական հունձքը մեզանից հեռու է վանում արահետ ու անուն մամուռներում կորցնելու վախը, և մենք շարունակում ենք նրա ոտնահետքերի վրա պատկերել կենդանի տեսլականը մի մտավորականի, մի բանաստեղծի, հայ դպրության, հայ մշակույթի ակունքները մեր օրերին բերող շաղկապողի, երկրի օրվա հրամայականներին ու գալիքին միտված բազում ծրագրերին ձև ու կերպ տվող մի անհատի։ Նա արեց իր կյանքի գործը։ 3 տասնյակից ավելի գրքեր, թարգմանություններ, հրապարակախոսական ելույթներ, հեռուստատեսային հաղորդաշարեր։ Ազնիվ ապրումների այդ անհատը կարողացավ մեր ազգային արժեքների վրա մեկիկ դասել ու կուտակել իր ստեղծածը։ Իր որոնումների մեջ միշտ հաջողակ նա մեր հայացքը դարձրեց անցյալին ու մեզ տրամադրեց գալիքին նայել այդ պատկերների համադրումով, քանզի այդ երկուսի զուգահեռումի մեջ դեպի գալիք ճանապարհը ավելի հաստատուն է, ավելի հստակ ու ճշմարիտ։
Նրա կյանքի գործը սերունդների համար պատմության ակունքների, գեղեցիկի ու բարոյականի աշխարհի վրա բացվող պատուհան էր, վերջիններից տրամադրելով մտորելու մեր երկրի պատմության, մեր մեծերի թողած ժառանգության, ազգային մնայուն արժեքների եւ դրանց նոր արժեքներ ավելացնելու հրամայականի մասին։ Մտորելու եւ ձևավորելու նոր մոտեցումներ ու նոր պահվածք։ Այդ պատուհաններից միշտ հնչում էին մայրենի անաղարտ ու ոսկեղենիկ լեզուն։ Մեր ուշքն ու միտքը լույս արարելն էր, լույսով ճախրանալն ու վարանելն էր, խորուրդ նասկրի ճիշտ իմանալն էր, շանթ ու որոտին միշտ դիմանալն էր, թշնամուն երկրից հեռու վանելն էր, աստվածների հետ զրույց անելն էր, արծիվների հետ ընկերանալն էր, հոգով ու մտքով չծերանալն էր, Մսրամելիքին անշեղ զարգելն էր, մեր նախնիների հուշը հարգելն էր, քարին ու հողին արյամ կապվելն էր, դրկից ճանաչելն ու չխապվելն էր, թե գիշեր ու զոր անդուլ տքնելն էր, մագաղատների վրա ճկնելն էր, ամեն ժայռ ու քար գրով պատելն էր, բարուն սատարել, չարին ատելն էր։ Ինչ նախանձախնդիր վերաբերմունք ուներ հատկապես մեր ժողովրդի պատմության հանդեպ։ Ինչ ցավագին էր տանում, երբ այդ պատմության փառավոր էջերը հաճախ խեղաթյուրված էին ներկայացվում սերունդներին։ Բանաստեղծական ու պատմագիտական ժանրերով հրապարակախոսի մեծ ակտիվությամբ նվիրյալ էր հայագիտության խրթին հարցերի լուսաբանմանը։ 2001 թվականին համալրված հրատարակությամբ լույս տեսավ նրա հայկյաններ գիրքը, նվիրված ետջերհեղեղյան ժամանակաշրջանի ամենահին եւ ամենաերկարակյաց թագավորական դինաստիայի հայկյանների պատմությանը։ Իր նախատիպը չունեցող պատմագիտական հրաշալի մի ստեղծագործություն է սա, հիանալի մի պատումնաշար, որը նոր լույս է սփռում հայ ժողովրդի անվանադիր նախահայր Հայկ Նահապետի եւ նրա հաջորդների կյանքի ու գործունեության վրա։ Մեր ազգային պատմության ողնաշարը հայկյան թագավորությունն է, հայկազանց թագավորությունը։ Երբ որ մեր շարականները դարեդար երգել են անշարժ պահյազ զաթորն հայկազնյանց, հայկազանց աթոռը ի պատիվ մեր եկեղեցու հնչել է եկեղեցու բեմերում, նույնիսկ խորհրդային տարիներին։ Այն եկեղեցիներում, որոնք գործում էին, իսկ այն հարյուրավոր եկեղեցիները, որ գործանել էին եւ այլն, բնականաբար չէ, բայց գործող եկեղեցիներում ի պատիվ եւ ի փառս մեր եկեղեցու հայկազյանց ուրեմն աթոռը, այսինքն թագավորությունը, դինաստիան հիշատակվում էր։ Այսինքն պատմական իրողությունը ինչ որտեղ բռնադատված չէր։ Բայց հիմա ինչ տեղի ունեցավ, խորամանկորեն մեր ժողովրդին կտրեցին մեր հնագույն անցյալից։ Գիտեք, հայկազյանց թագավորությունը հորից որդի անցնելով հայկից, իսկ հայկը բելին հաղթեց 2495 թվականին, դա պատմականորեն հայտնի է, 22 դար անընդհատ 2200 տարի անընդհատ հարատևել է, այդպիսի թագավորություն երկրագնդի վրա չկա, այդպիսի հնության, ոչ եգիպտական ուրեմն դինաստիաները, ոչ մի ժողովրդի դինաստիա չկա պատմական 2200 տարվա տևողության, իսկ մեր հայկի ուրեմն թագավորական դինաստիան, հայկազյանների դինաստիան, հայկից սկսած հարատևել է մինչև
Քրիստոսից առաջ 331 թիվը։ Որոշ ժամանակ հետո եկան արշակունիները։ Հիմա մենք ինչ բարոյական իրավունքով աշխարհի ամենահին թագավորությունը, որը մերն է, մենք մեր ձեռքով մեր թագավորությունը հանում ենք։ Նրա այդ ազնիվ մտահոգությունների ուշացած, բայց եւ խրախուսելի արձագանքը չի արդյոք, որ կառավարական մակարդակով ստեղծված հայագիտության զարգացման ծրագիր մշակող հանձնաժողովը լրջագույնը սկսել է զբաղվել այդ հարցով։ Լույս իջնի քո հոգուն, Լևոն Միրիջանյան։ Ձայնդ լսելի է այսօր, ազգի պատմության ճշմարիտ պատկերը ներկայացնելու ազգային հպարտության վերականգնման գործընթացը այլևս սկսված է։ Եղավ 7 ցերեկ, եղավ 7 գիշեր, եւ խրախճանքը չէր հասնում վերջին, եւ թնդում էր դեռ զենում էին արջար եւ երիչ, եւ այցյամ ջահեր, խարույկներ էին վառում գիշերով, պարում խելահեր, զրնգում էին բոլոր զանգերը բոլոր վանքերի, եւ ծնցաները շարաչում էին զվարթ անթերի, եւ քշոցները դեռ շոյում էին երկերի ձայնը հետանոսական, եւ բուրվարները դեռ խնկում էին երկրի 4 կողման դաստանական, կերոններն ամեն ճյուղերի նման դեռ ճոճում էին ծաղիկը լույսի, վերջալույսի հետ նորոգվում էին հետնաշալույսի, շամանդաղի հետ համերգում էին առավոտ լուսով արեգակն արդար, առավոտները սրբանում էին, երգն էր սրբանում արեգակնափառ։ Մեր անցյալի մեծամեծների կանչը սերունդներին բերող նրա գործերի լուսապսակը եղավ երգի հովիվը պոեմը։ Չարենցից ու Սևակից հետո ծավալուն գործով Կոմիտասին անդրադառնալը Միրիջանյանի մեծ խիզախումն էր։ Պոեմը թարգմանվեց բազմաթիվ լեզուներով, իսկ 1969 թվականից ի վեր ռադիոյով սփռվում է Հայաստան եւ Սփյուռք պոեզիայի գեղեցիկ լեզվով Կոմիտասի դեգերումները որպես համայն հայության ճակատագիր ներկայացնելով։ Հիշատակին այն մարդու, որ սիրում էր կոչել իրեն հայր Կոմիտաս վարդապետ Սողոմոնյան Կուտինացի, նրան, որ եղավ երգի առաքյալ եւ երգի հովիվ, իր ծննդյան առաջին 100-ամյակին, հեղինակ։ Եվ մի առավոտ լսվեց մի ձայն, աղջամուղջի մեջ երգեց կաքավ, թե արտույտ երգեց հուզաթաթավ, ինչ երգ էր Աստված, ինչ ձայն էր այն, երբ միջօրե եղավ, խաղաց թեթև մի սյուկ, եւ կռունկներ անցան, կռում, ապա մի մարդ եկավ հեռվից հեռու, տեսքը եղջկական էր, բայց վեհաշուկ։ Ասաց, ինձ մոտ եկեք դուք վիրավոր սրտեր, եկեք ինձ մոտ ով կաքի կորստյան, եւ ամոքիչ եմ ես եւ երկացան, եկեք ինձ մոտ, եկեք դուք սիրավոր սրտեր, եկեք ինձ մոտ, եկեք դուք հավատով լեցուն, եկեք եւ ես կտամ ձեր հոգում շող, ես ձեզ ոգի կտամ հույզեր շնշող եւ կընծայեմ երգեր ամենեցուն։ Եվ մարդը նայեց, ժպտաց, ինչ հարուստ ես դու փոքրիկ իմ հոտ, մի երկնչիր մեծ ազգերի մոտ, քո գանձարանը շռայլ դու բաց, եւ տուր ինձ լինել հովիվդ քաչ, երգերդ հովվել պիտի փորձեմ, երգերդ պիտի սրբագործեմ, ես եմ հովիվդ Աստվածահաչ։ Ամեն Աստծոր
բացվում էր երկով, երկով էր մարում ամեն երեկո, հետո քնում էր արարաշարը, բացվում էր քնքուշ ստեղնաշարը, երկի հանդես էր, երկի երկունք, և երկերն էին արեգակունք, երկի հանդես էր, երկի երկունք, և երկերն էին արեգակունք։ Հրաշալի թեմա է Կոմիտասը, հասկանում եք։ Իսկ Կոմիտասը ինչ է մեզ թողել իբրև պատգամ, եթե այդպես նայում ենք։ Նախ եւ առաջ երգչախմբային արվեստ։ Այն ամենաահեղ տարիներին, երբ որ օրհասը մոտենում էր, երբ որ Կոմիտասը շատ լավ հասկանում էր, որ ինքը կարող է թուրքական տարածքից, Պոլսից եւ այլն հեռանալ, բայց չէր հեռանում, մնում էր, որպեսզի գուսան երգչախումբը հարատևի մնա։ Այդ երգչախումբը շատ կարևոր է ազգային ոգին պահելու համար։ Եվ հոտն ասաց, օրհնյալ լինեք դու եւ ճամփատ քո բարի, եւ խոնարհվեց հովիվն ապա վեհ կեցվածքով հանճարի, հետո գնաց, ուսին մաղախ, ինչպես փանդիր մի գողթան, գնաց նման առաքյալի, դեմքին ժպիտ գողության։ Լևոն Միրիջանյանը ձեռք չպարզեց տիտղոսներին, չհայցեց մեծարումներ։ Նրան բավարար էին բազում ռադիոլսողների հեռախոսազանգերը ռադիոտուն երգի հովիվը կրկնելու խնդրանքով, հեռախոսազանգերն իրեն շնորհակալական խոսքերով։ Դա էր նրա տոնը, և նրա այդ տոնի զարդերն էին Վահան Թեքեյանի անվան համահայկական մրցանակը, երգի հովիվը պոեմի թարգմանությունը արաբերեն, անգլերեն, ռուսերեն, ուկրաիներեն, պորտուգալերեն։ Վիլյամ Սարոյանի գնահատականը ինչ աղվոր գործ է։ Կարծեմ շատերը չէ, որ Կոմիտասի մասին քրած են Եղիշե Չարենց, Պարույշ Սևակ և այդ երկու մեծերից հետո դուն, ապրիս Լևոն։ Լևոն Միրիջանյանի աչքերի առջև վաղուց, շատ վաղուց վառ ու կենդանի տեսլացել է պապենական հայրենիքի պատկերը, և բնական է, որ իրական հանդիպման առաջին արձագանքը պիտի լիներ։ Եվ ես գոչում եմ տիեզերքով մեկ, փառքդ անվախճան Տեր ամենակալ, ահա տեսնում եմ եզերքից եզերք, ավետյաց երկիրն իմ հայրենական։ Քո կապույտին արժան բարեր մանուշակներն ունեն միայն, ալիքները զմրուխտ տարեր մատյանիդ մեջ հավերժաձայն, դու պատմության խորուրդ խորին, դու մեր անանցը պարտություն, աստվածատուր պարգև դու հին, ու մեր վսեմ օրներգություն։ Անգամ Երանի էր տալիս տաճարում բներ հյուսած աղավնիներին, որ Աստծո տված ամեն օր վանա լճում են ու աղթամարի վրա։ Նրանք այդ աղավնիները հոգիներն են նահատակած, որ զորը գիշեր պահակում են հողն ու ծովը հայրենի։ Ով երջանիկ բնիկներ, այս աշխարհում ինչ կա վսեմ, քան բաղձալի բախտը ձեր, դուք հավքեր չեք սովորական, այլ խորհուրդներ թևավոր, հոգիներն եք մեր սրբանուն նահատակած բյուրանում։ Ու հետո հարցականը թռեց շուրթերին, ով կտա ինձ շամանդաղը պապենական առավոտի։
Ընթերցողի համար Լևոն Միրիջանյանը այն թարգմանիչն էր, որ ուկրաինական պոեզիան, հայի եւ հայկական պոեզիան ուկրաինացնելու համար մատչելի, ընդունելի ու սիրելի դարձրեց։ Իր բնույթով զարմանալի համեստ, ինքն իրեն երբևէ չցուցադրող այդ վառ անհատը պարգևների ու ճանաչումների ձեռք չմեկնեց։ Պարզապես ուշացան նրանք, ովքեր կոչված էին դա նկատել։ Այդպես ուշացած մնացին անգամային ժամանակ, երբ Ուկրաինան արդեն մեծարում ու տիտղոսների էր արժանացնում հայ բանաստեղծին, եւ այդ երկրի նախագահը այստեղ Երևանում Միրիջանյանին հանձնում էր իր երկրի բարձր պարգևը՝ Գրիգորի Սկավարոդայի անվան միջազգային գրական մրցանակը։ Լևոն Միրիջանյանը Ուկրաինայի հետ կապված 30 տարի։ Ես հիշում եմ, ինչպես մենք առաջին անգամ հանդիպել ենք Արմենիա հյուրանոցում, այն ժամանակ նա աշխատում էր Գրիգորի Սկավարոդայի բանաստեղծությունների թարգմանության վրա։ Հետո լույս է տեսել այդ ժողովածուն եւ պետք է ասել, որ հետագայում Լևոն Միրիջանյանը դարել է Գրիգորի Սկավարոդայի անվան մրցանակի դափնեկիր։ Նա ոչ միայն թարգմանում էր ուկրաինական բանաստեղծներին, քանի որ նա լավ եւ շատ բարեկամներ ուներ Ուկրաինայում, նա աշխատում էր ծանոթացնել իր ընկերներին հայոց մշակույթի, հայոց գրականության հետ։ Եվ պատահական չէ, որ հատկապես Լևոն Միրիջանյանի շնորհիվ բանաստեղծներից մի քանես Ուկրաինայում նույնպես ինչպես հիմքը սիրահարվել են, բայց արդեն Հայաստանին, հայ գրականությանը, հայ պատմությանը։ Եվ վերջերս Երևանում լույս է տեսել մեր հայտնի բանաստեղծ Լեոնիդ Գորլաչի գիրքը, դա պոեմը, որը նվիրված է Կոմիտասին, այդպես էլ կոչվում է Կոմիտաս։ Եվ այս պոեմը սնվել է շնորհիվ Լևոն Միրիջանյանի։ Իսկ մեզ մոտ լույս է տեսել մի ուրիշ գիրք եւ շատ հետաքրքիր, կոչվում է Իմ Շևչենկոն, հեղինակը Լևոն Միրիջանյանը։ Հետաքրքիր է դրանով, որ լույս է տեսել Ուկրաինայում հայերեն։ Դա սիրո խոստովանությունն է Լևոն Միրիջանյանի եւ Շևչենկոյի նկատմամբ, մեր մեծ բանաստեղծի փիլիսոփայի նկատմամբ եւ Ուկրաինայի իր բարեկամների նկատմամբ։ Հայաստան թե արտերկիր, քանիսի շուրթերին է թռած ով սիրուն երգը, որի հեղինակի անունը այն է Լևոն Միրիջանյան, որևէ մեկի մտքով չանցավ իմանալ կամ մտապահել, քանզի այդ հոգեցունց երգը արդեն իսկ այն գլխից ժողովրդական երգ համարվելու կնունքը ստացել էր։ Ով սիրուն երգի ուրեմն հին տարբերակը գոյություն ուներ, որը երևանցիները շատ լավ հիշում են, եւ 1958 թվականին Նորայր Մնացականյանը, հայտնի երգիչը, ինձ խնդրեց ուրեմն այդ հին տարբերակը, որի խոսքերը շատ այնպես անարվեստ խոսքեր էին մեղմ ասած, գիտես Լևոն ջան, ասած, մեղեդին շատ լավն է, բայց խոսքերը բանի նման չեն, կարող ես, խնդրում եմ փոխիր։ Ես ստեղծեցի բոլորովին նոր տարբերակ խոսքերի, պահպանելով միայն 4 տող։ 17 քառյակից թողել եմ միայն այդ 4 տողը, ով սիրուն, ինչու մոտեցար, սրտից գաղտնիքը ինչու իմացար, մի անմեղ սիրով ես քեզ սիրեցի, բայց դաներով դավաճանեցիր։ Իսկ առաջին քառյակը եւ վերջին քառյակը նոր եմ գրել։ А эта песня посвящается нашему гостю из солнечного Дилижана.
Извините, пожалуйста. Овсирун, сирун, кінчимо теца, свертечахники, кінчуї маца. Овсիրուն, սիրուն, ինչու մոտեցար Սրտից գաղտնիքը, ինչու իմացար Միանեղ սիրով ես կեզ սիրեցի Բայց դու անջա նավաճանեցի Օրերից մի օր դու մանես գալիս մեր խուրգում ոլոր Ընկեր դառնամ ես կովաշտերի մենակ չեմ թողնի իմ սիրացյալի Նորից անդրադառնալով այս Լևոն Միրիջանյանի այս հրաշալի բանաստեղծությանը, որից իսկապես մեղեդի է ծորում կարծես թե կոչ եմ անում ինչու չէ նաև ինձ եւ մյուս ստեղծագործող երգահան կոմպոզիտորներին, որպեսզի ուշադրություն դարձնեն այս հրաշալի բանաստեղծությանը, իմ կարծիքով արժանի է որ նա ունենա մի քանի տարբերակով երգի վերածված նմուշներ։ Հայաստան իմ վերածնված, հայոց երկիր դարավոր, մեր հին ծառի ճուղն ես փրկված, մեր երազը հին և նոր, դու պատգամ ես ազատության, արարումի և լույսի, դու փարոսը ողջ հայության, մեր հավատի և հույսի, փարատվում են ճանապարհի մշուշները միքապատ, կբարձրանա, կտալարի, մեր հին ծառը ճուղաշատ։ Ախ եթե տեսնեմ օրերից մի օր, շրջում ես դու և տխուրում ոլոր, ընկեր կդառնամ ես քո վշտերին, մենակ չեմ թողնի իմ սիրադյարին, ընկեր կդառնամ ես քո վշտերին, մենակ չեմ թողնի իմ սիրադյարին